PUBG, մենք եկել ենք, ուրիշ հումոր ձեզ բերել ենք։ Օ, PUBG, մենք եկել ենք, սեր ծիծաղ ձեզ բերել ենք։ Դու PUBG-ին մեր կնայես, լավ կոմենտ մեզ կգրես։ Օ, PUBG, մենք եկել ենք, love story ձեզ բերել ենք։ Պատմություններ շատ խառը, աշխատողներ դառը դառը, մատուցող թե բարմեն, հաճախորդ citizen, եթե լավ համոզեն, վերջում իրար գուցե ուզեն, կամ էլ թե չեն ուզի, այդ մասին ձեզ չենք ասի։ Օ, PUBG։ Կյանքս, ես քեզ սիրում եմ, կամուսնանաս ինձ հետ։ Այսինքն միրգ եմ ուզում, միրգ։ Ինչ միրգ։ Դե ասում եմ միրգ, գիրք։ Դե ասում եմ գիրք։ Այդ դպրոցում անցել ենք, է։ Ինչը։ Այն որ աղջին ու տղան կինոյի մաս մոտենում են իրար, մեկ էլ պապան քեզ ուղարկում է ջրի։ Էդ ինչ է։ Գիրք։ Հա ջան։ Գիրք, Ալեք։ Այ դրանից։ Այ դրանից եմ ուզում։ Դու պետք է գաս, մոտենաս, գրկես ու ասես կյանք, ախ իմ կյանք, կամուսնանաս ինձ հետ, կամուսնաս ինձ հետ, իմ կյանք, ախ։ Լավ, հանգստացիր։ Մենք շատ էլ լավ նկարվում ենք։ Չէ՞ կյանքս։ Ժողովուրդ, ախր ես չեմ կարա բնական խաղամ։ Ես էս աղջկան ընդամենը մի շաբաթ եմ ճանաչում։ Նախ մի շաբաթ չի, մի շաբաթ է։ Եվ երկրորդ, ինքը ուղղակի աղջիկ չի, ինքը ասեն քո կինն է։ Դու պետք է ասես կյանքս, սերս, գիրքս, միակս, ուր ա քո միակը, չկա քո միակը, ես ա քո միակը, ինքը արդեն քո կինն է և դուք ամուսիններ եք, դու առավոտյան պետք է արթնանաս ու գոռաս աղջի, լե մի հատ կոֆե դիր, ես նրանց քստային չեմ գտնում, ես որ քնած եմ ըլնում, պիլասոսը մի ասա, շուխուր մի արա, արա, էս մեր էդ ներվերից վրա ազդում ա, ամեն օր մեր տունն ա, շոներս որտեղ ա, աղջ... Էս ուր են արա։ Որ էս ամուսնաները ինչ անկապ բան ա։ Հեսա կմոտենամ։ Չէ, չեղավ, էլի ուշացար։ Երեխեք, ես չեմ կարող 30 վայրկյանում առաջի սեղանի երկու հատ գարեջուր տամ, երկրորդ սեղանի հաշիվը վերցնեմ, երրորդ սեղանի կեղտոտ ափսեները վերցնեմ, դնեմ սկուտեղի վրա, չորրորդ սեղանից դաչին վերցնեմ ու այդ ընթացքում էլ հինգերորդին ասեմ, հեսա կմոտենամ։ Աղջիկ ջան, բա Ալլաս, մի հատ նայի, Ալլաս էդ ամեն ինչը ո՞նց ա հասցնում, հա՞։ Ու 30 վայրկյանում չի է անում, 28 վայրկյանում ա հասցնում։ Ու հետն էլ հասցնում ա կոնքերը շարժի։ Կոնքերը ինչի ա շարժում։ Շարժում ես կոնքերդ, շատանում ա թեյավճարդ։ Հապստոս բյուզանդ։ Չեմ հավատում։ Ալլա։ Учись, детка։ Նայի, նայի սովորի։ Դու էլ ես սենց կարողանում։ Չէ, իմը մունաթն ա։ Էդ ո՞նց։ Ինչը ո՞նց, անցանք գործի, փաբը բացվում ա, արագ։ Մի նստի։ Ապրեք, ապրեք, այ հիմա այսպես անում ենք ռոմանտիկ ֆոտոշութ, են որ աղջիկ տղա միանման հագնվում են ու տրենդային ֆոտոներ են անում։ Մի րոպե էլի։ Միանման ֆոտոշուտ չի նշանակում, որ երկուսս էլ կանացի հագուստով պետք է լինենք։ Ընկեր ջան, ուրեմն այստեղի շեֆը ես եմ, ոնց ասեմ, այդպես էլ պետք է անես։ Ես եմ չեմ անում։ Չես անում, ուրեմն փող էլ չկա։ Փող չկա, ամուսնացող էլ չկա։ Ոչ չես ամուսնանում։ Ընկեր ջան, այս աղջկա համար հերթ ենք արել, դու ով դառնալ, որ չես ամուսնանում։ Տոնը իջած է, դու ով դառնալ, որ իմ վրա հանգիստ։ Լավ, մի հատ հանգստացեք։ Ձեզ մի քիչ տղամարդու նման պահեք։ Ի, այս ինչ բան է։ Խայտառակներ, քաղաքի կենտրոնում կանգնել եք, իրար վրա գոռում եք, մարդիկ նայում ծիծաղում են։ Ագնես ջան, իսկ նորմալ է, որ քաղաքի կենտրոնում ես էս շորերով եմ։ Ընկեր ջան, բայց էսի տրենդային է։ Ալեք, լավ, գնա մեքենայի մեջ մեզ սպասի, հա, ներվես կերար, գնա։ Իսկ դու շատ լարված ես, մի հատ հանգստացի։ Քո լարվածությունը հանելու համար ես լավ մեթոդ եմ գտել։ Քեզ հրավիրում եմ կինո։ Ես այդ կինո եկողը չեմ։ Այ մարդ, սրան հրավիրող էլ չկա։ Բայց կլինի գոնե այս շորերը փոխեմ նոր։ Հա, կլինի։ Բայց ասեմ, լավ էր սազում այ թիթիզ։ Հա։ Հա, լավ, ուրախ դեմքով փորձենք։ Արի լավ։ Ախպեր, ուզում ես ասես այդ աղջկա հետ ամուսնանալու համար փող եք տալիս։ Հա։ Ինչքան։ 20,000։ 20,000 դրամ։ Դոլար։ 20,000 դոլար։ Ընկեր ջան։ Էй, ո, բա։ Համաձայն եմ։ Բայց դու սիտիզեն ես։ Չէ, այդ եղջյուր։ Արա, հալա քո ավետ նկունարը, Որ, ասա Վարդանյան ջան։ Հուշ թե գիր։ Գիր։ Հուշ էր ապեր։ Վարդանյան։ Ասա Գոռ ջան։ Ղուշ թե գիր։ Գիր։ Կրիր ապեր։ Նայում ես կարտերը։ Հենց պահի չնայեմ։ Տղեկ ջան, բարի օր։ Բարի օր։ Բարմուշ ջան։ Էս ինչ ա եղել։ Հա, ճապ է, երկար պատմություն է։ Տղեկ ջան, ասում եմ, երկար պատմություն է։ Պատմի։ Չէ, հուշ եք ոչ մեկը։ Լռություն։ Առանց էդ էլ ուշ եմ եկել, մոռացել եմ, որ պետք է 4-ին ստեղ լինեի։ Գլուխդ մոռանայի։ Զանգը քո համար չի։ Տղեկ ջան, դուք գեժ եք։ Ահա։ Լավ։ PUBG։ Մրցած կլնես, արես կոֆեն խմի։ Էդ ինչ ա եղել։ Արես, մեր ախրանիկները ոնց որ ինտերի պաշտպանություն է լինեն, չեն թողում ներս մտնենք։ Էդ աշկը իրանք են, արե։ Էսը ելնեմ վերև մի հատ սառը բան բերեմ դնեմ աչքի տակ։ Այս աչքիս կապուտի մասին ես խոսում։ Գնացել էի աերոպորտ, ընկերոջս դիմավորել, Մեղրամիսից էին գալի։ Բա աչքի տակ ինչ ա կապուտը։ Արա, դե այդ աղջկա հետ ես հետ ծանոթացրել եմ։ Գիտես, արա, փոքր քաղաք ա, տես բաներ մի արա, զգույշ եղի։ Դու զգույշ եղի։ Էս մեր աղավնիներին էլ դու ես ծանոթացրել։ Ջոնիի տվածը ոչ թե կապուտ ա լինելու, այլ սև ա լինելու։ Քանի էդ գորտի գլխին Ալեքն ա կանգնած, էդ գորտի գլխի աչքի տակը չի կարա սև լինի։ Եթե Ջոննա, Մոննա, Լիզա, Արեն Ուզբեկստանի մշակույթի նախարարի աղջկա անունը ինձ ինչ չի անում։ Չի հետաքրքրում։ Ինձ չի հետաքրքրում։ Ընդհանրապես այդ Ջոնը ինձ չի կարա։ Ալեքը լարի ստեղ։ Ջոնի կյանքին եմ մեղրեմ ես։ Ախպեր ա, է, ախպեր։ Դες մի հատ ելնեմ տնեմ Ագնեսին ինչ ասում։ Դե դու գնա տես Ագնեսը քեզ ինչ ասում։ Դե գնում տնեմ Ագնեսին ինչ ասում։ Դե գնա տես Ագնեսը քեզ ինչ ասում։ Ես արդեն գնում եմ տնեմ Ագնեսին ինչ ասում։ Դու արդեն գնում ես տնաս Ագնեսը քեզ ինչ ասում։ Ես արդեն հասել եմ տնեմ Ագնեսին ինչ ասում։ Դու հասար արդեն տնաս Ագնեսը ինչ ասում։ Այս նոր կլիենտ ա։ 2000 դրամի պատվեր ա անելու։ 1970։ Աղջի, չեմ հարցնում, որ թվին ես ծնվել։ Բայց ինչ իմացաք։ Անուշիկ ջան, ես հաճախորդին ավելի լավ եմ ճանաչում, քան Վարդան Սարգսյանը Եգիպտոսը։ Լավ, դու մի հատ մնա երեխու հետ բան ասող չլինի, ես գնամ մաստեր կլաս ցույց տամ։ Վահի, դու տես։ Բարի օր։ Մենյու չտամ, չէ՞, միանգամից ֆրին բերեմ։ Աֆերի է ուզելու, ինչ իմացա։ Այ տղա, քո դեմքին նայողը միանգամից հասկանում է, որ դու միս վերջին անգամ Նոր տարուն ես կերել։ Ես ինչ միս վերջին անգամ երբ եմ կերել։ Ինձ ոչ մի բան, քո կյանքն է առանց սպիտակուց անցնում։ Կներեք, ներվային եք։ Ներվայինը դու ես։ Ապրես։ Թեյավճար չսպասեք, ֆրի ա ուզել։ Էդ քո համար չկա թեյավճար։ Նայեք, սովորեք։ Բարև ձեզ։ Կներեք էլի մեր նախորդ մատուցողին։ Ինքը ընտանիքում 6-րդ աղջիկն ա, բայց հերն ու մերը տղա էին ուզում։ Դրա համար էլ մի քիչ ճնշված ու դյուրագրգիռ ա մեծացել։ Հա, այդ հասկացա, ինձ ինչ եք մասաժանում։ Դե, որովհետև դուք էլ եք դյուրագրգռված։ Կներեք, ես դյուրագրգռված չեմ, ես ամուսնացած եմ։ Բա մատանին ուր ա։ Ձեզ ինչ, ֆրի էի ուզել, ֆրին բերեք։ Կամ չէ, լավ, լիմոնով ջուր։ Հասկացա, Լոմբարդում ա։ Լավ, ոնց կուզես։ Դու մի կեր։ Էն ֆրին cancel արեք, լիմոնով ջուր։ Ինչի՞։ Որովհետև ամուսնացած ա, մատանին էլ Լոմբարդում ա։ Մի խոսքով ես չեմ սպասարկելու, սրան ինչ ուզում եք արեք, չեմ սիրում սենց հաճախորդների։ Այս վերցրու։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ PUBG-ում։ Բարև ձեզ։ Վայ, ինչ գեղեցիկ եք համադրել ձեր բլուզը մեր աթոռի հետ։ Ինչի համար իմ և աթոռի անունից ձեզ շնորհակալություն ենք հայտնում։ Աղջի, ինչ ա համոզում։ Չգիտեմ, բայց ես այդ լիմոնով ջուրն էլ ա cancel անելու։ Երեխեք, ուրեմն, սուշի, ծովամթերքով աղցան, խոզի ռիպս, գազով թան, մեկ էլ փարդա։ Երևի առանց գազ։ Փարդա, փարդա, փարդան ո՞րն ա։ Առաջի փուլը համարում ենք ավարտված։ Հիմա այս ձեր ֆոտոսեսիաները որ արել եք, այդ ռոմանտիկ ֆոտոսեսիաները որ արել եք, սաղ տանում ու տեղադրում եք ձեր սոց, սոց, սոց։ Թումանյանի Գիկորը 75 ինչ էր։ Էջ։ Տանում և տեղադրում եք ձեր սոց էջերում։ Հետո դրանից հետո արդեն կազմակերպենք, դնում է շանզեկա, բանը, այդ ռոմանտիկ մատանի դնել, այդ թաղենք, տալա, ժպտալա, ասես։ Առաջին անգամ եմ տենում, որ աղբերը քրոջ հարսանիքը սենց մեծ ոգևորվածությամբ կազմակերպի, էն էլ ֆեյք։ Նայ, սրանից ինչ աղբեր։ Սրանց კი պարկովշիկները չեն ասում բարի օր աղբեր։ Ավտո չունեմ, դրա համար էլ չեն ասում։ Ավտո որ ունեի կասեին։ Այ քեզ, այ քեզ, այ քեզ, այ քեզ, այ քեզ։ Ի սկզբանե ի՞նչն էր։ Բանը։ Այ քեզ բան։ Մի րոպե։ Ստացվում է, դուք ինձ խաբել եք, որ քուր ու աղբեր եք։ Ինչ քուր, մենք էլ աղբեր ենք, աղբեր։ Մի հատ սուս կմնաս։ Մարկ ջան, իրականում Ալեքը ուզեցել է քո վրա տպավորություն թողնի։ Դրա համար է ասել, որ մենք քուր ու աղբեր ենք, բայց որ ճիշտը ուզում ես իմանաս, ինքը էս փաբի հավաքարարն է։ Ու գիտես ինչի է այս ամեն ինչը կազմակերպում, որովհետև Ջոնին կես միլիոն պարտք է։ Հասկացա։ Ոյ, Մարկ ջան, ինչի տխրեցիր։ Գրքիս մասին եմ մտածում։ Ուզում եմ գիրքս հաստ կազմով տպեմ։ Մարկ ջան, դրա մասին մի մտածի ընդհանրապես։ Ես քեզ ասել եմ, չէ՞, որ անհոգ լինես գրքի թեմայով։ Ջոնն ա զանգում։ Մա դուրս եկեք էլի շուտ։ Էդ հաստ կազմի պահը կլինի։ Այով, այո, ամպրոպ է։ Պ, հա, Պ-ով, պուչուկուչուկու, պուչուկուչուկու։ Գնաց կապը։ Ք-ով, քյաբաբ։ Բ, Բ-ով, Բ, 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 Բլագավեշենսկ։ Մեկ էլ վրա Բ։ Խի եղբեր։ Բա պայմանավորվել էինք, չէ՞։ Քաղաքների անուն չենք տալիս։ Ուրեմն, 25-ով 0, 4 անգամ կրել եմ։ Ինչ եղավ։ 25-ով 4։ 5-ով 4։ Օ, էս ուր ապեր։ Աթենքի առաքիչն եմ, սարդելկաներ եմ առաքել։ Աթենքը կա գրած, առաքելը չկա։ Աթենքը մտավ, առաքելը գնաց։ Տղերք, դուք գիժ եք։ Հա։ Կյանքս ամեն ինչ նորմալ ա, նկարները արել ենք, Մարկն էլ շատ լավ տղա է։ Շատ լավ տղա է, հա։ Որպես մարդ։ Դու էլ որպես կնիկ։ Կյանքս նկատի ունեմ։ Ինչ ունես։ Ումից ունես, աղջի։ Ջոն, լավ էլի կյանքս։ Էս տեմպով որ շարունակվի, ես ընդամենը 10 օրից կլինեմ Ամերիկայում։ Դե, լավ ա։ Մենակ ինձ գումար կուղարկես։ Թիվը ասա։ Դրամով թե դոլարով։ Դու թիվը ասա, ես կջոգեմ դոլարով ա, թե դրամով ա։ 10,000։ Փաստորեն դոլարով ա, հա։ Լավ, էդի պրոբլեմ չի, վաղը կուղարկեմ։ Դու լասը տնամ ինձ ինչքան ես սիրում։ Ես քեզ ինչքան երկնքում աստղ կա։ Աստղը նս բան ա, որ ցերեկները չի երևում, իսկ ոչ մի արև, հորս արև, չի կարա մթագնի մեր սերը։ Նեսոր ուրիշ բան մտածի։ Արի լավ, սրանց մեջի զաժիգալկեն ո՞րն էր արա։ Հոպ, հոպ, ապեր, հոպ, վերցրու։ Ինչ է։ Հայացքդ։ Անուշիկը ուր գնում է, հայացքդ հետևից գնում է, Մարկ։ Մարկ, c'est quoi toi? Մարկ, comment tu vas? Ճիշտն ասած ինձ je m'en fiche, բայց who knows, էլի, never say never։ Չէ, ուղղակի սկսնակի համար լավ է աշխատում։ Համ էլ հայ աղջիկ է, ապագա կնոջս աշխատողն է։ Ճիշտն ասած, Անուշիկի շնորհիվ մեր հաճախորդները շատացել են։ Բա չէ, հեն երկուսի նման, ալան ու լալան։ Ռազ, ալան, լալայի մազերը մի հատ բաց թող ու այն մարդու պատվերը տար։ Բարև, Անուշիկ։ Բարև ձեզ։ Ինչ հաճելի զրուցակից եք։ Ինչպես կասեր Բեթհովենը։ Դուք էլ ոնց որ Չարլի Չապլինը լինեք։ Չեք խոսում, բայց ձեզ հաճելի է նայելը։ Ինչ սև ու սպիտակ կոմպլիմենտներ եք անում, հայրիկ ջան։ Չէ, ուղղակի Անուշիկ ջան, քեզ որ տենում եմ, մի քիչ խառնվում եմ իրար։ Բայց անարդար է, գիտեք։ Ինչը։ Դե այն, որ դուք իմ անունը գիտեք, իսկ ես ձերը ոչ։ Հա, ես... Մարկ, Մարկուլ, կյանքս, կյանքս ուշացանք կինոյից։ Համ էլ գիտես չէ, տոմսերը վերջին շարքում եմ վերցրել։ Արի, արի։ Մի կանգ, այստեղ գործ եմ։ Բա, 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 բա։ Գնա, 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 կյանքը քո վայելին, գնա, գտին քո սիրուն ջան։ Ալո։ Ալեք, այդ Մարկը ոնց որ սիրուն սիմպատիչնի տեսքը տեղին տղա է, հա։ Ասա, ջան։ Ուզում ես այդ Ագնեսին արանքից անեմ։ Բրո, դու ապուշ ես։ Չէ, ջան, մե կողմնորոշվելի։ Հիմա ես խոհարար եմ, հավաքարար եմ, ապուշ եմ, թե Ագնեսին արանքից հանեմ։ Արա, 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 վիզդ կկտրեմ։ Չէ, վիզդ կտրես, այս ման կկտրեմ։ Լսի, դու իրանց ուշադիր եղի, գործը գլուխ բեր, որ եմ պարտքը ջրեմ։ Էն կես միլիոնը։ Հա, այդ կես լիմոնը։ Չէ, ջան, քանի երկուսով ենք էլի մի հատ բան կարամ քեզ հարցնեմ։ Ասա։ Այդ ոտից այդ բանը որ գցած է, հիմա որ տնից դուրս գաս կտրաքես։ Արես, կապը անջատվա վրա։ Քիչ երկիր արա, ասա, այդ WhatsApp-ի պարկերը մուծ ենք արա։ Բարմուշ։ Ասա։ Էն չորրորդ սեղանը հաշիվն ա ուզում։ Էդ ինչ ա պատվիրը, որ մի հատ էլ հաշիվ ա ուզում։ Մի բակալ գարեջուր։ Նա ինչ ես անում։ Այս սրանք տանում դնում ես իրա դեմը։ Ախորժակը լացում ա, սկսում ա ուտել, ու լիքը խմիչքներ ա պատվիրում, ու դրանից հետո նոր հաշիվը տանում ես, եղա՞վ։ Ու նոր տանում ես, հաշիվը փակում ա։ Այնի, տար հաշիվը։ Մենակ չուտես։ Видишь, тебя подводит память. Тарас, помоги товарищу вспомнить. Ты очень странно ведешь себя, Витя. Что? Приберите здесь. Ագնես ջան, այս ֆիլմը երկար ա տևելու։ Տպավորությունա մի շաբաթ ա ստեղ ենք։ Իսկ իմ համար ոնց որ մի վայրկյան լինի։ Մարկ։ Ուй։ Մարկ, ասա որ իրար հետ երկուսով մեկ-մեկ առանձին առանձնանալը լավ բան ա։ Թե այդ առանձին առանձնանալու պահը սխալ եմ ասում։ Ես հայերենից լավ չեմ, հələ դու ասա ոնց ճիշտ կլինի։ Ասեմ, Ագնես ջան, ճիշտ այն ա, որ դու առանձնանաս քո սափրագլուխ Ջոնի հետ, իսկ ես իմ անդրկովկասյան տակիրային կլորագլխի։ Скажи, Մարկ, ты веришь в любовь с իսկ դու Ամերիկայում ընկերուհի ունես։ Չէ։ Արդեն ունես։ Что-то не так сказал? Այս ուրիշ բան, այս սերա, այս գիրքը, այս ռեալիթիա։ Ալեք, ինչ գործ ունես ստեղ։ Ալեք, ինչի ես մեզ հետևում։ Ես ձեզ չեմ հետևում, ես իմ գործն եմ անում։ Քո գործը փաբում ա։ Ագնես ջան, կլինի ես Ալեքի հետ գնամ փաբ։ Չէ։ Ալեք, դու գնա, ես պետք է Մարկին ճանապարհի ինձ։ Պարզ ա, կույրը, նույնիսկ կույրը, երբ որ սկսում ա տեսնել, դեն ա նետում իրան օգնող փայտը։ Նիդրիխ ֆրիդ չէ։ Մի հատ տխուր երգ, ավելի ճիշտ սիրո մասին երգ։ Անձրևի ձայն։ Ագնես ջան, կարիք չկա ինձ ճանապարհելու։ Ես կգնամ։ Մարկ, ես ուզում եմ քո հետ անկեղծանալ։ Անկեղծանալ։ Նայ, մենք արդեն մի շաբաթ ա պաշտոնապես շփվում ենք, բայց ոչ պաշտոնապես ընկերություն ենք անում։ Դե, դե յուրե ընկերություն ենք անում, դե ֆակտո շփվում ենք։ Դե, ոնց ասեմ, Մարկ, ես քեզ... Նայ, մենք պետք է ամուսնանանք, որ գնանք Ամերիկա, չէ՞։ Դե հա, ամուսնանալու ենք, որ գնանք Ամերիկա։ Որ գնանք Ամերիկա, բաժանվելու ենք, ու ես միանալու եմ Ջոնի հետ։ Դե հա, պետք է բաժանվենք, որ միանաս Ջոնին։ Ամերիկայում, որ Ջոնը բռնվի, ինքը երկար ա նստելու, որովհետև այդ վկային դժվար կարողանա գտնի, ու այդ ամբողջ հարստությունը իմն ա լինելու։ Ու։ Մարկ, ես շատ հարուստ եմ լինելու։ Այդքան փողը ձեռքս, շքեղ դղյակներ, թանկանոց մեքենաներ։ Հասկացի, ես այդ մեծ ու լուսավոր տներից կլաուստրոֆոբիա ունեմ։ Բա ես քեզ ինչով կարամ օգնեմ։ Դե, ոնց ասեմ, Մարկ, ես քեզ հավանում եմ։ Ու ես ուզում եմ իմ կյանքի այդ ամենահարուստ օրերը քո հետ կիսեմ։ PUBG.